Հետադարձ հայացք որ գցենք այս իրավիճակին, ես ներողություն եմ խնդրում այս հարցին, բայց հնարավոր է, որ ձեզ օգտագործել է որպես միջոց, այդ կեղծ տեղեկատվությունը ձեր միջոցով հանրությանը տրամադրելու համար։ Միանշանակ ոչ։ Դուք հետո վերլուծել եք այդ իրավիճակը, ինչու հատկապես հենց այդ ժամանակ նման տեղեկատվություն է տրվել ձեզ, որպեսզի դուք ձեր միջոցով դա հրանցվի հանրությանը։ Նման բան չկա եւ դրան հաջորդեմ եւ դրա վերլուծության կարիք էլ չկա։ Որ ես վերլուծեմ ինչի եմ ես ովն ա գնացել, չէ, ոչ մի տեսակ նման բան չկա։ Դուք բացառում եք, որ ընդամենը այդ կեղծ տեղեկատվությունը գիտակցաբար, դիտավորյալ ձեր միջոցով։ Բացառում եմ, այո, որ դիտավորյալ։ Դա եղել է սխալմունք, սխալ ընկալում։ Միանշանակ բացառում եմ դիտավորությունը։ Ես այս պահին հարցեր չունեմ։